Իհարկե, իրավաբանական շտկումների տեսանկյունից որևէ մեկը առարկություն չունի եւ կարծում եմ իրավաբաններով կշտկեք այդ բոլոր խնդիրները, բայց այս օրինագիծը մեկ շատ լավ առիթ է իհարկե խոսելու այս նախագծի եւ ոչ միայն այս նախագծի փիլիսոփայության մասին, որովհետեւ տարիներ շարունակ արմատավորված այդ արատը, իսկապես դա արատ է, քայքայել է մեր հասարակության հիմքը։ Լեզվական մակարդակում այսօրերի մենք խոսում ենք հայոց լեզվի անարատության եւ հայ ինքնության պահպանության մասին, բայց լեզվի մակարդակում հայոց լեզվի դասից հետո տեսեք համասարանում տղաները դուրս են գալիս, ամեն օր կռիվ, ամեն օր ինչ պարապաշարով են խոսում։ Դպրոցների դիմաց տեսեք ամեն օր կռիվ եւ քրեական այսպես խոսքերով, հայրենիքներով, ինչպես են իրարից շփվում մեր երիտասարդ ծերունդը։ Ես իհարկե համամիտ եմ, որ սա մեկ օրինագծի շրջանակներում լուծվելիք խնդիր չէ, սա շատ ավելի խորքային խնդիր է, եւ իրականում մեզ հայ ժողովրդին առաջընթացի համար, Հայաստանի Հանրապետությանը պետք է մեկ բան, դա մշակութային հեղափոխությունն է։ Որևէ գող չի ուզում իր երեխան դառնա գող, որևէ պորնիկ չի ուզում իր երեխան զբաղվի պորնոգրաֆիայով։ Նրանք բոլորը ուզում են իրենց երեխայի համար լավագույն կրթությունը տալ, եւ լավագույն կրթության ճանապարհն է միայն այս խնդիրների լուծման բանալին։ Իսկ լավագույն կրթության համար մենք պետք է հասնենք բոլորս իրար հետ։ Ո՞վ է հերոսը մեր հասարակության, սա մի կարևոր խնդիր է։ Ես անդադ լսարանում հարցնում եմ իմ ուսանողներին, ո՞վ է ձեր հերոսը, մաքսիմում իրենց հայրն են նշում, որովհետեւ տարիներ շարունակ մամուլը, հեռուստատեսությունը սերմանել են նրանց մեջ, որ ով հաջողակ է այն մարդը, որը փող ունի, ով շատ փող է կուտակել, ոչ այդպես չէ, հաջողակ է, ինչպես արդեն նշվեց, օպերայի երգիչը, հաջողակ է մշակութային գործիչը, հաջողակ է սպորտի գործիչը, հաջողակ է գիտնականը, հաջողակ է մնացած մարդին։ Եվ այս մտածողության արմատավորումն է, որը այս օրինագիծը համարում եմ մեկ քայլ, թեկուզ փոքր քայլ, բայց այս մտածողության ճանապարհին, եւ մենք ամեն ժամ պետք է գործադրենք, որպեսզի այս մտածողությունը արմատավորենք, եւ ճիշտ եք պարոն Սիմոնյան, կրթական համակարգից սկսելով։ Շնորհակալություն։